Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, շնորհակալություն այս կար ժամանակում արագ արձագանքելու համար։ Մենք այսօր հավաքվել ենք ստեղ, որպեսզի խոսենք մի շատ բացասական երևույթի մասին։ Երեք մեր գործընկերները իրենց մասնագիտական գործնություն իրականացնելու ժամանակ ենթարկվել են բռնության Երևանի ոստիկանության բաժանմունքում, վերջիններիս նկատմամբ կիրառվել է բռնի ուժ, հայհոյանքներ և ըստեղության խոչընդոտել են իրենց մասնագիտական գործնությանը։ Ես ուզում եմ տեղեկացնեմ և կրկին անգամ հայտարարեմ, որ Փաստաբանների պալատը ամենայն ուշադրությամբ և հետևողական է, լինելու նմանատիպ բացասական երևույթներին։ Այս երևույթները մեր համար անընդունելի են և ըստեղության որոշ պաշտոնատար անձինք, որոնք որ նաև աշխատում են ոստիկանության համակարգում, մոռանում են, որ Փաստաբանը ունի բացառիկ առաքելություն, այդ առաքելությունը երաշխավորված է Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ։ Ես դետալների մեջ այս պահին չեմ մտնի, ուղղակի կհայտարենք հետևյալը, որ մենք իրականացնելու ենք ամեն ինչ մեր գործընկերների խախտված իրավունքները պաշտպանելու համար և առհասարակ Փաստաբանական ինստիտուտը պաշտպանելու համար, որովհետև այս երևույթները ստվերում են Փաստաբանական ինստիտուտը։